Հենց այսօրվա խոսքն է։ Ամրացեք, ամրացեք, ամրապնդվեք, քանի որ ամրացեք ու ամրացեք ու ամրացեք, ամրապնդվեք, բինտ եղեք, քանի որ երկրակունտի վրա զորավոր փորձությունները ալավելի զորավոր պիտի դառնան, ադոր համար զորավորները ալավելի զորավոր պիտի լինեն, որ դեմ կենան այդ փորձություններուն։ Քո անունը վեր է ամենից, Տեր։ Ամեն անուններից վեր է քո անունը, Տեր իմ Աստված։ Եվ այդ անվան պայծառությունը թող այսօր ծակի մեր վրա, Տեր իմ Աստված։ Մեր Տեր, մեր փառայեղ Աստված Հիսուս Քրիստոս, այսօր քո փառքիդ մեջ կեցած ենք, Տեր։ Քո անվան գեղեցկությունը թող ծակի մեր վրա այսօր այստեղ, Տեր։ Օ, փառքդ մեծ է, Տեր, զորավոր է, Տեր, քո հրեշտակները, Տեր, այստեղ են, Տեր, քո հրեշտակները շրջապատած են մեզ, Տեր, քո անուն հետ վախցողներուն, Տեր, շրջապատած են իմ Աստված, օրհնյալ ես դու, Տեր, փառահեղ ես դու, Տեր, զորավոր ես, Տեր, ամենակալ, ամենահաս, ամենատես, մեր աղոթքները լսող Աստված, մեր աղաղակներուն պատասխանող Աստված, վեր է քո անունը, վեր ամենից, վեր է քո անունը, վեր է ամենից, քո առջև կանգնած խոնարհվում ենք քեզ, Աստծո որդի, վեր է քո անունը, Քեզ մեր Աստված, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի։ Սուրբերը, Տեր, քո աչքիդ առջև կեցած, քո անունդ կմեծարեն, կփառավորեն, Տեր։ Տեր Աստված, ինչպես Մովսեսի հետ կհանդիպեիր երես առ երես, այսօրվա, Տեր, պաշտամունքի ընթացքին, քո զավակներուդ հետ, քո դուստրերուդ հետ, Տեր, երես առ երես, թող հանդիպում ունենանք, Տեր։ Քո անունիդ փառքը թող ծակի այսօր այստեղ, Տեր, թող մեկը չվերադառնա չփոխված, Տեր։ Ամեն մեկս փոխված թող վերադառնանք, Տեր, ու տարածենք քո անունիդ փառքը, տարածենք քո զորությունը, տարածենք քո քաղցրությունը։ Հալելույա! Օրհնյալ ես դու հավիտյանս, հավիտենից։ Ամեն։ Փառք ես, Տեր։ Եկեք բարձր ծափարենք Տերերու Տիրոջնու, արքաներու արքային։ Արժանի է մեր Աստված, հալելույա, փառք ես, փառք ես, միայն ու միայն քեզ Տեր, հալելույա, փառք ես,
Փառք Հիսուսին։ Արժանի է մեր Աստված, ամեն։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Քաղցր է Աստծո ներկայությունը։ Ահա թե ինչու մենք կպատրաստվենք հավիտենական փառապանություն բարձրացնելու։ Ոչ միայն այստեղ են, այլ երկնքեն։ Ամեն։ Պիտի միանանք այն սուրբերուն, որ վերևն են, ու պիտի տարածենք փառքը ամենուր է մշուշի պես, ինչպես որ ամբի ու կրակի սյունը փառքով կառաջնորդեր Տիրոջ ժողովուրդը, մենք այդպիսի մեկն ենք աստեղը։ Անցյալ անգամսի սյուներու հետ կապված։ Մենք այդ Աստծո սյունի մեջն ենք։ Աստված ուր որ է մենք հալհոն ենք, ամեն։ Ուր որ երթան մենք մեջն ենք։ Մենք երկնավորներու մեջ կսեն նստած ենք արդեն։ Հալելույա։ Փառք տվեք Տիրոջը եւ նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ։ Աստված օրհնե, այսօր հատուկ օր է, մեզի միացել է մեզ շատ մեզ հետ երկար ադեմ փառապանած Գևորգը, Աստված օրհնե Գևո ջան, եւ շատ մեր քաղցր քույրիկը Մարիամ Տերը օրհնի քեզի։ Աստված շատ օրհնե, իրավ օրհնեց մեզի ձեր միջոցով, դուք շատ լավ զարդարանք եք մեր փառապանության խումբը, մեր իրավ զարդարեցին այսօր։ Հալելույա։ Օրհնված է մեր փառապանության խումբը։ Միշտ եւ հավիտյան։ Հալելույա, տեղ չկա։ Շատ կսիրեմ Աստծո խոսքը։ Ասե Աստված նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Ասե բայց ես նույնի պիտի չմնամ։ Երեք այսօր եւ հավիտյան։ Դու պիտի փոխվես։ Եվ այսօրվա խոսքը եւս քեզի փոխվելու միջոց է։ Նորեն ինչ որ բան կատարվելու համար եք եկած հոստեղը։ Բայց հարցը անցած անգամ կխոսեինք սյուներու մասին, չէ՞, որ մենք պիտի դառնանք հաջախորդեն, եկեղեցի հաջախողեն, ստեբի սյուն, որ դու սյուն դառնաս, որ քու վրա Աստված հենվի, որու վրա որ Աստված կհենվի, ինքը օրհնված մարդ է, Աստված կհենվի ձեր վրա, պատկերացնեք, ինքը օրհնված մարդ է, իսկ հանձնարարությունը կատարեր եք, ով կատարեր է անցյալ կիրակի օրվա հանձնարարությունը, կսես 10 եկերեմ, բարոնը, ուսուցիչը, հիմա կհարցնե, գիտեք հանձնարարությունը որն է, շվարած ինձ մի նայեք, սյուն պիտի դառնայք, ով ինչ որ բան մրեր է այդ խոսքի հետ կապված ու գսկա որ այդ շաբթվա մեջ ինքը արջև կացեր է եւ ինքը մոդեցեր այդ սյուն դառնալու, ձեռքերը կտեսնիմ, հալելույա, հա? Դուք բան չեք ձեռնարկած որ ընեք որ փոփոխություն մտլա ձեր կյանքի մեջ որ դուք դառնաք սյուն եւ ոչ թե հաջախող։ Հոստերը դուք չեք եկած աթորտակ ցնելու համար։ Դուք եկերեք որ ինչ որ բան մնեք։ Ցանվի ձեր մեջ եւ երթակ ինչ որ բան մնեք։ Եվ ամենակարևոր բանը, ով որ աշաբթվա ընթացքին մեկ հոգիմը Աստծո խոսքը քարոզերը մեկ հոգիմը, սե մեկ հոգի։ Ինքը արդեն սյուն դառնալու ճանապարհին է։ Ով էր ադիկա։ Ես գուզեմ որ մյուս անգամ ավելի շատ ձեռքեր տեսնեմ։ Ամեն։ Այսօրվա խոսքն է, որ ես շատ կսիրեմ եւ քիչմը երես առա, լավ իմաստով, ասի Տեր, մինչև քու միտքդ, քու սրտիդ մեջ է նախատասությունը չլսեմ, չեմ երթար եկեղեցի։ Չեմ երթար մարդոց բամը չեմ ասեր։ Ասի գուզեմ որ անպայման բամ ասես։ Հիմա ինչ գուզես էր։ Մեկ նախատասությունով ամբողջ ուղերձը ինձի ասե, որ ես ատի կառուցեմ եւ երթամ ասեմ։ Նորեն ելա բալկոն, ասի գրնալալ կորձե։ Ու ասանք գնայիմ եւ հոգիով աղոտ կնեմ, կսեմ Տեր խոսիր։ Չեղավ։ Հասկացա որ Տերը միշտ նույն ձևով չի կորձեր։ Ելա հակացի գբդիմ հետո եկա որ արդեն բալկոնեն դուրս ելեմ, դուրեն ելած աս նախատասություն լսեցի։ Ամրացեք, ամրաբնդվեք, քանի որ փորձությունները պիտի շատնան երկրի վրա։ Երևի մարդիկ կլան ասեն Աստված չնե։ Բայց Աստվածը սավ արդեն։ Մեկնալ արաբերեն կսե լա սամահալլա։ Ժողովուրդ Աստված սավ ամրացեք, ամրաբնդվեք, քանի որ փորձությունները պիտի շատնան երկրի վրա։ Ու ես հիշեցի բամը,
որ հիմա դինեմ։ Հաջիկ փորձություն չի ասի ձեզ համար։ Գտեսնիք աս տանակը։ Ասի լուրջ բան է։ Ասի մեր դունն է 2013 թվականին աս տանակը։ Աս տանակը նորմալ տանակ չէ։ Չեք պատկերացներ ասի ինչ չափ փորձվեր է աս տանակը։ Ու թեր ընդիր գտնվեր է։ Ասի ամեն բանի ծառայեր է ասի։ Քիչ մը վիզը ձեռեր է, որ հիմա վերցնեք աստեղ դեսնեք at սուր մասը գրեթե կուրացեր է։ Ինչ եղր է։ Հա, մաքուր կրականով ասիք դու, քյորցեր է։ Ժողովուրդ, դուք չեք պատկերած, ասոր գլխուն մուրջալ իջեր է, մուրջ, ես եմ իջեցած։ Իմ ցերքերով, դրեր եմ այսպես ինչ որ բանի վրա, ասանք դրեր եմ, մուրջով զարգեր եմ, որ երկու մասի բաժնվի։ Ու թեր գենթանի է աստանագը։ Նարինեն հոսելակ վգայ է, դուք չեք պատկերացնի ինչքան վգայություններ կա ստանակի հետ, ինչ եղեր է սերեմ տանագը պեր, ինք արդեն գիտե որ տանագի մասին է խոսքը։ Երկատ մը պետք է փորենք, ինչ որ բան մը պիտի ենենք կսեմ տանագը։ Գուկա, քան տարեղավ 8, 7 տարի է մեր տունն է, չեմ հասկնար իրեն, որ գնայիմ աժան տանակ կերևի, ադան կերևի չէ, բայց դուք չեք պատկերացներ գլխուն ինչ մաքուր կրականով, օինս ես բերեր եմ, բայց ինքը ողջ է, առողջ է, ամեն ինչ լավ է իրեն հետ, ամեն բան գրնայ մինչև հիմա անել, ու չեմ գիտեր որքան պիտի տևե։ Ինչու եմ բերած ասի։ Գիտեք կան մարդիկ Աստծո տան մեջ, կան սյուներ, ես անցյալ անգամ նորեն խոսա սյուներու մասին, սյուներ Աստծո տան մեջ, որ ամեն բարակային Աստված կրնա հենվիլ իրեն վրա, ինքը հաստատ չի դավաճաներ։ Կան մարդիկ Աստծո տան մեջ, երբ որ ինչ որ բան մը գլա, երբ որ գիշես այդ մարդուն սիրտդ կուրախանա գծնձա, գիտես որ ինքը աստանակի պես է։ Աստանակով կրնաս կդրես, աստանակով կրնաս տաշես, ծակես, շինես, ինչ ամեն ինչ անես։ Ասի գիտեք ինչին գծառայ ամեն շաբաթ 2-3 անգամ։ Սաննինի նույնիսկ այդ շիշը որ գա որ պետք է բադրես, այդ մեծ բադրելը, բզդիկ բադրելը, ջուրը որ մենք կխմենք ամեն շաբաթ 2 մեծ դույլ ասորմով է նորեն։ Ինքը օգնության գասնի, ուրիշը չի դիմանար։ Մեկ հատ ուրիշը փորձեցինք Գդրվավ մեկ են վերջացավ, ասան գնելու ադեմ մնաց ցերկս։ Իսկ ասի, ո պետք ունի ասոր դունի մեջ։ Ամենը պետք ունի, հավատացեք ասի, բանալ քերեր ենք։ Ամեն ինչ դիմանա ասի։ Գտնենք հոս։ Ասե ես այսօր պիտի դառնամ այս տանակի պես։ Ձեր որոշումով Երբ որ որոշումը լա, ադոր հետ կապված քայլերն ալլա, դու կդառնաս ասոր պես։ Ես եթե Աստված ինձի պետք ունենա, ես ասոր պես պատրաստ եմ միշտ ինձի բան պիտի չլա։ Թեթև քերծվածքներ կա, ասանք բզդիկ բան մը գա եղեր է, բայց նույնիսկ եղեր է ու վերջնական ոչ մի բան չի եղած։ Ես որոշեր եմ ասոր պես լամ։ Ես որոշեր եմ ամրանամ, ես ամուր եմ Հիսուս Քրիստոսով, բայց ես որոշեր եմ էլ ավելի ամրանամ, գիտես հայտնության խոսքերը մեկը գսե սուրբը թող ավելի սրբվի, եկեք ասենք ամուրը թող ալ ավելի ամրանա, թող ամրաբնթվի, թող ալ ավելի զորանա, դուք ամուր եք Հիսուս Քրիստոսով, ավելի պիտի ամրանաք Հիսուսով, ամեն Տիրոջ խոսքով, Տիրոջ հոգի ներկործությամբ ալավելի պիտի զորանաք, ալավելի արջև պիտի երթաք։ Հենց այսօրվա խոսքն է, ամրացեք, ամրաբնթվեք, քանի որ, ամրացեք, ամրաբնթվեք, բինտ եղեք, քանի որ, երկրակունտի վրա զորավոր
փորձությունները ալավելի զորավոր պիտի դառնան, ադոր համար զորավորները ալավելի զորավոր պիտի լինան, որ թեմ գենան այդ փորձություններուն։ Դժվար են, չէ՞։ Չէին կրնար պատկերացնել, որ այս վիրուսի հետ կապված պետք է մենք համագերբվենք ու ասանք ապրենք այս աշխարհի վրա։ Համագերբվեցանք։ Աստծո ժողովուրդը իմաստունալ եղավ, ինչ ենք, որ այս վիրուսը դարձնենք բարի կորձակից։ Դարձուցինք։ Հավատացեք, դարձուցինք։ Արթնությունը ավելի զորացուցինք։ Ինչ ալլա այս աշխարհի վրա, ինչ փորձություն ալլա, ինչ տեսակի վիրուսներ ալ, ինչ չարիքներ ալ սատանան փորձ է բերել, մենք հոտտեղը ոչ թե միայն ճարը պիտի գտնենք, ալավելի ամրանանք, զորանանք, ապտակնալ ճուշացնենք Հիսուս Քրիստոսի անունով։ Ասե ամեն։ Ասե ադոր համար։ Ես պիտի զորանամ, ես պիտի ամրանամ, ամրաբնդվիմ, արչև երթամ, նույնը պիտի չմնամ։ Վաղը ավելի ամուր պիտի լամ, քան այսօր։ Մյուս օրը ավելի ամուր, քան վաղը։ Այն մյուս օրը քան ավելի թե մյուս օրը։ Եղավ։ Ամեն օր դու պիտի ամրանաս։ Եվ Աստծո խոսքերեն քանի մը տեղեր կգարտանք։ Ասե ահա ես։ Գիտեք, աստանակի հետ կապված օրինակը։ Եսայա 6:8-9։ Եսայա 6:8-9։ Ետքը լսեցի Տիրոջ ցայնը, որը սավ, որուն ղրկեմ եւ մեզի համար ով պիտի երթա։ Ու ես ասի, ահա ես, ահավասիկ ես, զիս ղրկե։ Այն ադենը սավ, գնա ասե այդ ժողովրդին, լսելով պիտի լսեք, բայց պիտի չիմանաք, չհասկնաք, տեսնելով պիտի տեսնեք, բայց պիտի չգիտնաք։ Գնա ժողովրդին ասե։ Եվ ես քանի որ աստեղը տեսեր եմ եւ ամեն ադեն գսեմ Տեր, երթամ այս անգամ ինչ ասեմ։ Եվ Տերն ալսավ այս անգամ ինչ ասեմ եւ ես ասի ցեզի, որ պիտի ամրանաս, պիտի ամրաբնդվիս, ալավելի ամրաբնդվիս, որովհետեւ այս աշխարհի վրա եղած փորձությունները ալավելի պիտի զորանան։ Սիրելիներ, դու կրնակ ուրախանաք։ Գիտեք ինչու։ Այս խոսքեն կրնակ ուրախանաք։ Գիտեք աշխարհը ուրախանալու բան չունի։ Աշխարհի ուրախությունը ժամանակավոր է։ Գիտեք իրենց համար փորձությունները պիտի կան։ Դու գիտեք քանի մարդ միայն պարս սահմանափակումներ ու պատճառով անցնասպան եղել է։ Գացեք ինտերնետը բացեք, Google-ին հարցուցեք։ Ադեներ Google-ը ճիշտ կխոսի։ Տեսեք այս կորոնավիրուսի պատճառով քանի հոգի անցնասպան եղել է։ Գիտեք ինչի համար։ Ոչ թե որ սնանկացեր այլևս իր բիզնեսը իր ձեռքը չէ։ Պարզապես սինեմա չի գրնար երթալ։ Այդ որ սկիզբը որ արգելված էր լոկդաունները սինեմա չի գրնար երթալ շատ բաներ չի գրնար անել արգելված է գնումներ չի գրնար անել մոլերուն մեջ վայսեր ասկյանք ինչից պետք է ելեր կախվերը եւ ալավելի մեծ դժվարություններ որ սնանկացեր են եւ այլն Աշխարհի համար ասնույն բանը նորեն պիտի կա այս խոսքից երկրորդ մասը նորեն պիտի լա, բայց մենք ինչու ուրախանալու հնարավորություն ունենք, որովհետև Աստված մեզի խոսերը ամրացիր եւ զգուշացրել է եւ մարգարեացրել է, նախադեսել է եւ ասել է, որ դուք պիտի ամրանաք։ Համեմատական մանցնեմ։ Մեր մեջ կան տղաներ, որոնք ինձ ալ կքաչալերեն, որ երթանք միասին մարզասրահ եւ մեր մկանները ավելի զորացնենք։ Գիտեք, առաջին անգամ եթե տղաները կացած են ոնդեղը եւ տեսնին հանկարծ, որ ինչ որ մեծ, ծանր, երկաթ տան իրեն ու ասեն, գիտես ինչ, վերցուր ասի շալգե ու ինչ կգարձեք, բիդին է թե չէ։ Պատրաստ չէ ինքը։ Բայց եթե ինքը ամեն անգամ հաճախ է ոնդեղը, ամեն անգամ ու ավելի զորացներ մկաները, ավելի հասկանալով որ ավելին կա, ինքը հետո գարցանա քրե վերջը, որ 2-3 ամիս հետո նույնիսկ, որ ինքը հանգիստ կշալգի այդ ամեն ինչ, ու իրեն համար բամը չի ադի։ Բայց սկիզբը այդպես չէ։ Հիմա նույնն է որ պատկերացրեք, երբ որ դուք մարզվիք, Աստծո խոսքով, Աստծո հոգիով, դուք մարզվիք, այդ փորձությունը պիտի կա, այդ ծանրությունը պիտի կա, բայց ձեզ համար նորմալ կլա։ Դուք նույնիսկ այդ պահին, երբ որ հաղթեք, կուրախանաք, կսեք, հալավ ինչ էր որ, հոպ։ Բայց սկիզբը, եթե դուք չեք գիտեր, դուք մարզված չեք, ինչ կնեք, այդ հոպը չեք կներ, այդ հոպը գրնալ ալնեք, հոպ, չէ, այդ հոպը ասանք կլա, բայց երբ որ մարզված եք, դուք նույնիսկ ասանք պարձանքով կմոտենաք այդ փորձությանը, դուք գիտեք, որ ադի ցիզի համար բամը չէ, ադի բամն էր, բայց հիմա բամը չէ, հասկանալի է, չէ, Տեսեք ինչ լավ Աստված ունենք, որ մենք իրեն հետ զուգահեռ կերտանք, իր մեջ դուրս գսե Աստծո մե արչև չերտած, ոչ Աստծո մե յետևին գիր։
Աստծո հետ զուգահեռ պետք է ընթանանք, որ երբ որ այդ փորձությունները կան, երբ որ ինչ-որ բան մնա, մենք իր հետ ենք։ Ով գիշի այդ պատմությունը, այդ հետաքրքիր պատմությունը, իհարկե հորինված է, բայց ճշմարտություն է, որ երբ որ մեկը ծովի ափով գքալե, ինքը Հիսուսին հետ գքալե։ Հետո հանկարծ կտեսնի, որ այդ ոտնահետքերը ընդամենը 2 էր, սկիզբը 4 էր, հետո 2 էր։ Կսեն ինչ եղավ, Հիսուսը ցկեց իրեն։ Ոչ, գրգեց։ Ասե։ Գրգե ինքը։ Ադորամար չվախնաս։ Սիրելի Աստծո զավակ, բայց զավակ։ Ոչ թե սիրելի Աստծո ստեղծագործություն, այլ զավակ դարբեր է։ Գսե Հովանեսը գսե, որ իշխանություն տվավ անոնց Աստծո որդիներ կոչվելու։ Աստծո որդիները կրնան ամրանան։ Ստեղծվածն ինչպես կրնա ամրանա։ Ստեղծված ամենաառաջին քայլը պիտի լինի, որ դառնա զավակ, հետո նոր մտածե ամրանալու մասին։ Ըստ ես պիտի ամրանամ, որտեղ ես Աստծո զավակ եմ։ Ինչու այդքան կվախնաս ասելու Աստծո զավակ եմ, գիտես որ չես, հա։ Սիրելիներ կան ոստեղ որ Աստծո զավակ չեն։ Չեն վիրավորեր, դեռ չեն որոշած որ Աստծո զավակը լան։ Դեռ չեն քալեր Աստծո ճանապարհներու մեջ, դեռ չեն քալեր Աստծո սրբության մեջ։ Դեռ չեն քալեր Աստծո շնորհքի մեջ։ Աստված կկանչի, դեռ չեն ելած Աստծո գիրգը։ Հենց այսօր այդ օրն է, որ դու ոչ միայն ելես Աստծո գիրգը, այլ զորանաս, ամրանաս, որոշում կայացնես, ու ոչ միայն դու, այլ զորացնես ուրիշներուն։ Ամեն։ Ինչ սավ Պետրոսին Հիսուսը սավ, երբ որ վերադառնաս, մյուսներուն ալ վերադարձուր, հաստատե։ Հիշեցիր։ Եվ ոստեղը, ասի մարգարեությունը Եսայան գմարգարյանա, բայց Եսայան ինքն ալ պատրաստ էր։ Տերը կհարցնե Տիրոջ ցայնը, որուն ղրգեմ։ Սիրելիներ, որուն ղրգենք, աստեղ են որուն ղրգենք։ Ով է պատրաստ։ Ով կքանթե մեզ համար լավ բան։ Ով կգդրե մեզ համար լավ բան, ով կշինե մեզ համար լավ բան, ասի։ Ասի։ Ահա ես կսի ասի միշտ։ Ես միշտ պատրաստ եմ։ Ես ավելի կամրանամ։ Քու ձեռքերուդ մեջ ես միշտ պատրաստ եմ։ Ասի մարգարեական է, սկացիր որու մասին է խոսքը։ Cool։ Դու միշտ պատրաստ ես։ Շինելու, լավ իմաստով, կտրելու, ծակելու։ Ասի միայն լավ իմաստով կգործածվի, վատ իմաստով չէ գործածված։ Երբեք արյուն չէ թափած ասի։ Ասի խոհանոցային է։ Բայց իհարկե միայն խոհանոցային չէ, դարձել արդեն դարբնոցի ապրանք։ Դարբինի ձեռքը, իմ ձեռքը։ Ձանր բան մնեն մասորմով։ Ահա ես։ Ինձի ղրգե։ Հավասիկ ես, զիս ղրգե, այն ադենը սավ, գնա այս ժողովրդին լսելով պիտի լսեք, բայց պիտի չիմանաք ու տեսնելով պիտի տեսնեք, բայց պիտի չգիտնաք։ Սարսափելի է։ Հակասությունը կա, որ այսօր ես քարոզը պատրաստելու ադեն կսեմ Տեր, դու ղրգես ասելու, բայց կսես, որ պիտի չգիտնան, չհասկնա։ Ու դու նորեն կսես, հիմա եկեք բանանք Եզեկիել 3:1-9, Եզեկիել 3:1-9, Ցայնը ինձ իսավ, ասե ցայնը ինձ իսավ։ Որտի մարդո այդ տոմսը գեր ու կնա Իսրայելի տանը խոսե։ Տոմսը կեր եւ կնա Իսրայելի տանը խոսե։ Այնքան լավ սկացի աս խոսքը կարդալու ադեն, որ երբ որ ես ամեն ադեն տոմս կուդեմ եւ կուքամ ցեզի խոսելու։ Ես այսօր իմ տոմսը կերեր եմ եւ եկեր եմ ցեզի խոսելու։ Մարդու որդի այս տոմսը կեր ու կնա Իսրայելի տանը խոսե, ես իմ բերանս բացի ու այն տոմսը ինձի կերծուց։ Ես միշտ քարոզելու ադեն բանամ իմ բերան, Տեր կերծուր ինձի, որ ես ալ երթամ տամ։ Փառք Աստծո։ Եվ ինձ իսա որդի մարդու այս իմ քեզի տված տոմսս, ես կհիանամ Աստծո խոսքով, այս քեզի տված տոմսս, Աստծո խոսքի մասին է խոսքը, կլսեք, փորդ և աղիքներդ, արևելայրենի մեջ գրված է, փորդ և ստամոքսդ լեցուր, ես զանիկա կերա, ասե հնազանտեցա ու կերա, Աստծո խոսքը սե կերակուրի ես հնազանտեցա ու կերա,
Ու տեսեք ինչ կսե։ Ես զանիկա կերնա բերնից մեջ մեղրի պես անուշեր։ Մեղրի պես անուշեր։ Այն ադեն ինձ իսա որդի մարդո աղե Իսրայելի տունը կնա եւ իմ խոսքերս անոնց ասե կնա մեղրախորիսը տուր իրենց նաեւ փոխանցե այդ անուշ խոսքը փոխանցե մարդու որդի փոխանցե հա կեր միայն մի կեր հյուրասեր եղիր նաեւ փոխանցե ադի քեզի կվերապերի ասա ինձի կվերապերի որ դու միայն չուտես անուշ խոսքը այլ փոխանցես բայց դժբախտաբար ուրիշ բան մնա գա տարօրինակ է գսե վասնզի տուն 5-րդ խոսքը դժվար իմաց խոսք եւ ծանր լեզու ունեցող ազգի մեջ չղրկվեցար քեզի որ ղրկեցի գսե ծանր եւ դժվար իմաց խոսք եւ ծանր լեզու ունեցող ազգի մեջ չղրկվեցար հապա Իսրայելի տան այսինքն իմ ժողովրդին քեզի իմ ժողովրդից քով ղրկեցի ուրիշ ծանր ժողովրդի մեջ քով չղրկեցի այսինքն ասի ինչ կցցնե որ ավելի թյուրին պիտի լա չէ դժվար լսող անձերու մոտ չղրկեցի այսինքն իմ ժողովրդից քով ղրկեցի բայց տեսեք Աստված իմ վասնզի դու դժվար իմաց խոսք եւ ծանր լեզու ունեցող ազգի մեջ չղրկվեցար հապա Իսրայելի տանը դժվար իմաց խոսք ու ծանր լեզու ունեցող շատ ազգերու չէ որ խոսքերը դու չես հասկնար հիրավի եթե քեզ անոնց ղրկեի այդ դժվար իմաց խոսք եւ ծանր լեզու ունեցող ազգի մքով ղրկեին է այսինքն երևակա օդար լեզու ունեցող քիչ լավ չհասկացող օդար մշակույթի մարդոց երևակա է սերտամ ընտիկներուն կարոզեմ դու գիտեք չէ իրենց կով ինչ դժվարություններ կան գսե իրենք շատ ուրախ են որ աղքատ են գիտեք ինչու գսե համոզենք որ աղքատությունը լավ չէ չեն համոզվիր գսե մենք ուրախ ենք որ աղքատ ենք որովհետեւ քալ կյանքի մեջ հարուստ կլանք ու գսե եկուր դժվար միսիոներներու դժվարությունն է ասի ու եկուր քրիստոնեություն կարոզի իր միտքը բացվի աս տարածքներու մեջ դյուրին է որովհետեւ ծանոթ է որոշապով նույնիսկ այլագրոներուն ծանոթ է կոնե Աբրահամին կճանչնան կոնե ինչ որ լսեր են Աբրահամի մասին խոսքի հոդը կոնե տբեր իրեն եկուր հնտիկներու կով կնա այսինքն հոս սկսե որ արանք դժվար իմաց մարդոց կով չեմ ղրգած քեզի իմ ժողովրդից կովն եմ ղրգած իմ ժողովրդից կովն եմ ղրգած սկսե հիրավի եթե անոնց ղրգեի օրինակ ասենք թե ես չեմ ցածրացներ հնտիկներուն գսիրեմ ես շատ անոնք քեզի մտիկ պիտի բայց Իսրայելի տունը քեզի մտիկ գնել պիտի չուզեն Պիտի չուզեն մտի գնել քեզի, Աստված իմ, աս խոսքը համ ինձի չղանացուց համ մխտարեց։ Կսեմ Աստված իմ ամենադենա տոմսը կուդեմ եւ կերտամ մարդիկ գլսեն, բայց չեն ուզեր լսել ունել։ Բայց նորեն գսես ինքը գիտնալով որ պիտի չլսեն, չեն ասանտին, նորեն գուդա։ Աստված իմ, ինչու։ Ինչու դու գսես նորեն կնա խոսե, երբ որ պիտի երթամ խոսիմ ու իրենք չլսեն։ Շատ յուրօրինակ է աս խոսքը, շատ, գսե անոնց եթե ղրգեի այդ դժվար իմաց լեզուներով մարդոց, անոնք պիտի մտի գնեին, բայց Իսրայելի տունը մտի գնել պիտի չուզեն, վասնզի չեն ուզեր ինձ իմ մտի գնել, հասկացաք, ոչ թե սևակին չեն ուզեր մտի գնել, այլ ինձի գսե չեն ուզեր մտի գնել, չեն ուզեր մտի գնել, չեն ուզեր, խոշին չեկավ, Դժվար է խիստ է երևի Աստված։ Հո ամեն գիրակի, ինչու կշատնանք բայց։ Ինչ որ կշատնանք, ամեն գիրակի խիստ է։ Աստված խիստ Աստված է, որ հետո իր խստության հետո չանտիբիս։ Ասի ավել լավ է հոս խիստը լա։ Մեր ագանչը չշոյվի։ Հետո երթանք անդեղերը։ Հոնղդղ չկա։ Աստված քսի ինձի մտի գնել չեն ուզեր, որովհետև բոլոր Իսրայելի տունը բնտերես է ու խստասիրտ։ Բնտերես ու խստասիրտ, ահա անոնց երեսին թեմ ու քու երեսը պինդ ու անոնց ճակատեն թեմ ճակատ պիտի երի, պինդրի։ Գսե անոնք պինդ են, ասե բնտերես ու խստասիրտ։ Գսե անոնք խիստ են, խստասիրտ են ու բնտերես են, նա իր հետը ինչ պիտի ենեմ։ Ու շատ իր լսե իմա։ Անոնք բնտերես ու խստասիրտ են, ահա անոնց երեսին դեմ քու երեսը դպինդ,
Ասե անոնց երեսին դեմ իմ երեսս պինդ։ Ու անոնց ճակատին դեմ քու ճակատը պինդրի։ Թե դուք չեք ուզեր լսել Աստծո խոսքը։ Ես ավելի կպնտանամ, դուք պնտասիրտ եք, խստասիրտ եք, իմս ավելի։ Քու ճակատդ վեմեն ամուր, վաու, ասե ճակատը վեմեն ամուր, ժայռեն ամուր, երևա կարեք, ժայռեն ամուր, ճակատը ժայռեն ամուր, ադամանտի պեսրի։ Եղբայրս ադամանտ ինքը պինդ է, ամուր պամն է ինքը, շատ դյուրին չճարտվիր, չէ։ Մասնակետներուն գարցնենք։ Կսեք ճակատը ժայռի պես, ադամանտի պես ըրի։ Իրենց ճակատը պինդ է, քեզի ավելի պինդ կնեմ։ Ասե փորձությունները պինդ են, մենք ավելի պինդ ենք։ Սատանան կուզե պինդ երևի, մենք ավելի պինդ ենք։ Վերջագետ, նոր բարբերություն, նոր խոսքը։ Դուք ավելի պինդ եք Աստծո խոսքը չլսելու մեջ։ Ես որպես Աստծո խոսքը քարոզող եւ հոստեղը առաքելության մեջ եղող մեկը ավելի պինդ եմ։ Դու չես ուզեր եկեղեցի կաս։ Ես քեզ մի ավելի պինդ եմ։ Ես պիտի աղոթեմ քո համար, որ դու կաս։ Դու չես ուզեր սյուն դառնաս, ես քեզ մի ավելի պինդ եմ, ես պիտի անանգնեմ, որ դու կաս։ Ոստեղը փարապանություն առաջ լավ չէր, ես իրենց մի ավելի պինդ եղա, այսօր լավ է, հալելույա։ Ձեզ մեջ շատեր ինձ չեն սիրեր, ես ձեզ մի ավելի պինդ եղա, դուք այսօր ինձ կսիրեք։ Դու ինձ չեն սիրեր։ Խոստովանեցա։ Հալելույա։ Շեշտը եի վրա։ Անոնց մե մի վախնար ու անոնց երեսեն մի զարհուրիր, թեև անոնք ապստամբներու տուն են։ Գիշեք առաջ, հայ Աստվածջան։ Լսեք, առաջ հենց ծառայությունը կվերջանար, ապստամբությունը կսկսեր։ Երկար է яу, հացեր իշ ուշացավ, արդու էր ծառայությունը։ Այսօր մամաս հիմա ինչ պիտի սե ինձի, ու ամենը կսեն երկար է ծառայությունը, բա ինչու գուքակ մինչև հիմա։ Երկար է մեր ծառայություն, խալաս։ Վերջ ենք ուդամ, մինը լախիր կսեմ երկար է, այսօր հոսենք։ Ինչու եկերեք, կա ինչ կա հոս, ելեք կացեք։ Հա, նստեր ենք, խալաս։ Բայց գուկակ չէ։ Կալանկան բիդի կաստ է չէ։ Դու նով ես որ չի կաս։ Ասեմ ինչու, որովհետև քեզի Աստված պիտի բերե։ Այսօր Աստծո համը բերանդ պիտի մնա, նորեն պիտի գեդլես կաս։ Ամիս մը գրնալալ Գդղլաս դուրսերը, բայց նորեն պիտի քաշվիս գաս ոստեղ։ Ես ոստեղը մարդիկ կան, որ տարով չեմ տեսած, բայց այսօր հոսեն։ Ինչ եղավ որ եկար։ Ինչ կա հոս։ Աստծո ներկայությունը կա ոստեղը։ Մեր բաբան հոս է։ Մեր Տեր Հիսուսը հոս է։ Հալելույա։ Ասե ուստի։ Կեդ պիտի տամ, կեդեր, այսօր կեդեր պիտի, հետո այդ կեդերը դուք կրնակ շարունակեք Հավիդյանս Հավիդինից։ Գիրեք ինչը պիտի բնտացնենք մենք, ըստ այս խոսքի։ Ճակատնից պիտի բնտացնենք, ամրացնենք, ինչի մասին էր այսօրվա խոսքը։ Ամրացեք։ Լավ որ մենք ամրանանք, մեր ինչը պիտի ամրանա, այս խոսքի համեմատ, մեր ճակատը, բայց գիտեք ինչ պիտի լա նաև, մեր սիրտը փափուկ պիտի մնա։ Ասե ճակատը սամուր։ Այս ճակատը պինդ չլա, որ ատտեղեն մտնես ատ դուրեն, քու ծարայողները հոնդեղը պանություն, ասանք մտնեսներս, ու աչ ու ծախ, ասե ես ռնգեղջուր չեմ, ասես ռնգեղջուր չեմ, քու ճակատը պինդ է, ամուր է, բայց սիրդդ պապուկ միս, ատ կեբաբի պապուկ միսերը որ գան, ամա, яу, անոթի եմ, Այդ փափուկ միսերը լավերի փափուկ է քու սրդիգը։ Քու միսիկ սրդիգը։ Շատ լավ խոսք է։ Ճակատս ամուր, սատանայի դիմաց, բայց սիրտս միսենալ փափուկ Աստծո համար։ Ամրացար քիչմը։ Հալելույա։ Ասե ամրաբնտել ճակատը։
Բինտ ճակատ, ամուր ճակատ եւ փափուկ սիրտ։ Հալելույա։ Ինչպիսի դժվարություններ վալոր ունենաք մարդոց հետ, ինչպիսի դժվարություն գուզել լա, Աստծո գործի մեջ մենք պետք է բինտ ու ամուր լինենք։ Ինչ դժվարություններ գուզել լա, քեզի նեղացուցեր են, վիրավորեր են, կապ չունի։ Բինտ եւ ամուր։ Ասե մեկը ինձ հոստեղ են չի կրնար վռնդել։ Օրինակ շատ մարդիկ եմ դուրսը տեսած, շատ չէ, ներողություն ասպարի համար, եղել են մարդիկ, որոնք հանդիպեր են դուրսը ինձի, ասել են եղբայր Սևակ կամ Հովիվ Սևակ, մենք եկանք ձեր եկեղեցին, շատ հաճույք վայելեցինք, շատ աղվոր էր խոսքը, բայց այլևս պիտի չի կանք։ Ինչու՞։ Եկան մեզի ետևեն բադիգարդներ, այդպես ալսեր են։ Բաներ, այսինքն, ինչպես կլա հայերեն։ Թիկնապահներ, մեր կարգու կանոնի մարդիկն են։ Հələ թիկնապահները մեկը թող ելե գենա ոնդեղը։ Երդասարսն քաղցր տղակ են, ինչ թիկնապահ։ Թիկնապահ որ գսես 2 մետր էդ գուքա, չէ՞ մեգեն։ Ասեր են որ հաջից կրնաս երրորդ շարքը նստիս կամ կրնաս հոստեղը չնստիս հոն նստիս կամ այդ յետևը միշտ գծկե բոլորին ասանք գուզեն բոլորը յետևը նստին չեմ գիտեր հոն մեղր գա ինչ կա ասենք նստեր են հոնդեղը բայց իրենք խնդրել են որ քիչ մը կրնաս դիմաց երտաս նստիս ադուր բաճարով նեղվեր են ասե ինչ ալլա ասե ինչ ալլա ճակատը սպինտ բիդի լա ասի ես հոս բիդի կամ չեն գրնա ինձի նեղացնեն որ ես աստծո տունեն հեռանամ ամեն բարա բանի մամար աստեղ են հեռանաս Մարդեր ինքնալ ինձի քեզի պես սխալվի կրնալալ ես սխալիմ Անց մը գիտեմ շադոնց գուկար ինքը ես սերեմ ժողովուրդ ջան կրնալալ հոնդեղը ցեզի բարև տամ կրնալալ չտամ ըստ շտապողականության Բարևը չեմ տված իրեն բայց հետո արդեն անցեր է այդ շտապողականությունը եւ մյուսին բարև տվերեմ եկեղեցի մեջ զադողություն կա ասի ինչ կա ասավ տուն ինձի բարև չտվեցիր մյուս եկավ բարևեց տուն ինձի իրեն բարև տվեցիր Ադոր համար ինքը մինչև եկեղեցի մեջ չէ։ Չեմ գիտեր ինչ է ասի։ Ասի ես ասի եմ։ Միշտ ներկա է մեր խոհանոցի տարագի մեջ, միշտ։ Ասի հեչ կորսնցուցեր ենք։ Հանգարջ կորսնցնենք։ Մինչև կյանքի վերջ ասի հետերնից պիտի մնա։ Հապշտակվի մալ հետս պիտի տանեմ ասի։ Առաջին Պետրոս 1:13 Երևակայ ես կապշտակվեմ ասակ Երտամ Հիսուսին տիմավորել ասաց երկսը Հիսուս քսի աս ինչ է Հիսուս ջան այդ տանակն է որ տուն առաջնորդեց իր ադոր մասին քարոզելու Հալելույա Այ Պետրոս 1:13 Դու ուրախ ես Հիմա Կոչմը սուրբ կյանքի, արև դայերը միշտ կսիրեն վերնակիր։ Ձեր մտքերը կոդեբնտեցեք, ինչ երեք? Ինչ երը? Այսօրվա քարոզի ինչն է? Ամրացեք, ամրաբնտվեք, քանի որ, ինչեր գա? Ձեր մտքերը կոդեբնտեցեք, արդուն կեցած, կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ ձեզի պիտի տրվի Հիսուս Քրիստոսին հայտնվելու ադենը։ Հնազանդ զավակներու պես ոչ թե ձեր դգիտության ադենուան ցանկություններով վարվելով, հապա ձեզ կանչող Սուրբին պես դուք ալ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներու մեջ։ Վասնզի գրված է սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ։ Հնարավոր է։ Հնարավոր է այս պատվիրանը պահել, հնարավոր է։ Երբ որ ամուր բռնես շնորհքը։ Ձեր մտքերը կոդեբնտեցեք, մեր ով ունի կոդի այսօր հակած։ Շատ կարևոր բան է, հա։ Համաձայն եք թե չէ։ Ձեր մտքերը կոդեբնտեցեք, սխալ բաներ չմտածեք։ Հոստեղ ինչը գրված է, արևելահայերենի մեջ հետաքրքիր բան է։ Ձեր մտքի մեջքը զորացուցեք, ամրապնդեք։ Ասե միտքը ունի մեջք։ Կրնակ։ Մտքի մեջքը
ամրաբնդված։ Զորանալու հետ կապված բան է։ Այսօր ամբողջ հոգևոր մեր մարմինը պետք է ամրաբնդվի։ Ասե միտքիս մեջը պետք է գոդեպնդվի։ Ասի շատ կարևոր է։ Ես օրը կվգայեմ, բայց եղբայր մը գա Հայաստանի մեջ հարստացել է մեկ մտք է։ Մեկ միտք մի եկել է։ Եթե այդ միտքը նույն ցեզի կար, գնալ ասես, ամեն օր գուկա։ Բայց մինչ այդ աստուծմե եղել է ու ինքը բռներ ադի, ու ձոն բռները, որ այդ մտքի դեմ հանգարց հարցակում չի կա, ամրաբնտե իր միտքը, որ հագարակը չի կա, ու ինքը հարստացել է, հալելույա։ Գլսեք թե չէ, լավ է ադի, թե չէ։ Հիմա չեմ շահակրկրեր ցեզի, որ հարստանաք, հարստացեք հոգևորապես։ Ես կրնակի պրոբլեմ ունեի, ով գիտեր, որ ես կրնակի պրոբլեմ ունեի, գացի Հայաստան։ Ինձի բժիշկը նշանակեց կինեզոթերապիա։ Գիտեք ինչ սեր է կինեզոթերապիա։ Շարժումով բուժում։ Այսինքն դու կշարժես քեզի դարբեր ձևով ես մարզանք կնեմ, որ այդ մարզանքներու շնորհիվ իմ մեջքի մկանները զորանան։ Ինձի բժիշկները ասին, որ քու այդ ինչ որ ունիս խնդիրները քու մեջքի մեջ ամբուժելի են։ Ես չեմ հավատալու որ ամբուժելի են, որովհետև Աստծո հավատացող եմ եւ հիմա շատ լավ եմ։ Եվ ատկեզատ, բայց ինձ իսին որ դու պետք է զորացնես քու մկանները, միշտ զորացած ըլա, որ հանկարծ դու խնդիր չունենաս։ Ամբողջ կյանքդ կրնալ ոչ մի խնդիր չունենաս, եթե զորացած պահես։ Այս օրինակ բերի, որ եթե նույնիսկ տկար մարդ կա, իր միտքերով տկար է, բայց զորացնե իր միտքերը, գծապ միտքը հասցնել տեղ, թե ինչ կրնալալ իրեն հետ, շատ հրաշալի բաներ։ Եթե իր միտքը գոդե բնդված է, օրինակ կսեմ, օրվա մեջ քեզի վախի մտքեր կրնական, ամա զավակի թե դա եղավ, հերացայն, ով ադեներ գվախնա հերացայնի ցայներեն, որ հերացայն գուկա, որ չի սպասեր, հանգարց դունեն հերացային գուկա անսպասելի։ Դու գվեսնես, յա ինչ եղավ։ Ով գլա, որո հետ գլա դանք բան։ Ինչու սուտ խոսիկ։ Միցամասնության գուկա, ես ալ եգուր ձերք բարձրացնեմ։ Ինձի ա գուկա, ադեներ որ գզանկես կվախնամ։ Ադոր համար ես պիտք ունիմ, իմ միտքը կոդե բնտելու, որ հանգարց զանգե, ես օրհնված եմ որ զանգեց ինձ իմ գինը։ Լավ բամը պիտիսե։ Եվ ադեներ մարդիկ կան, ովքեր որ միշտ զանկած են վատ բան ասած են։ Անոնց մի ավելի գվախնանք, համացայն եք թե չէ, գվախնանք, նորեն զանկեց։ Գրնան հարազատ մարդիկ կլան։ Նորեն զանկեց, հիմա ինչ կա։ Ալո։ Ցայնը նոր քնացած էր ելեր է։ Ինչ կա, ինչ եղեր։ Չէ ոչ մի բան։ Հուֆ աստվածան ոչ մի բան։ Մեր միտքը պետք է կոդեպնդվի, որ մենք չվախնանք, ասե պետք է չվախնանք։ Հալելույա։ Բան մգա, հասկացողությունը կա բժշկության մեջ, նորեն մարմնի հետ կապված, մգաններու ձուլություն։ Ով գիտե որ մեր մգանները կձուլանան։ Դու գիտեք կձուլանան տարիքի հետ, չաշխատելու հետ, երկար նստած մնալու հետ։ Հենց ծուլացան, գործի տնեսն է, գրմագս աստվածան։ Մեր մգանները միշտ պիտի զորացած ըլան ու լավ մարզավիճակի մեջ։ Ասե ամեն։ Կորտնվից դու կզորանաս, սե կամած կզորանամ։ Ասե կամած կզորանամ, ալ ավելի պիտի զորանաս։ Քիմ թակավորած 18:46-ը գրնակ չփանալ կարճ խոսք է ցեզի գսեմ։ Քիմ թակավորած, երրորդ թակավորած 18:46 գսե Տիրոջ ձերքը Եղիային հետ եղավ ու անիկա իր մեջքը բնտեց եւ մինչեւ Հեզրայելին մուտքը Ակաբին արջևին վազեց։ Գսկաս մարդ, որը որ հանգարց տիրոջմով բնտացավ, իր մեջքը բնտացավ, ամրացավ, մինչև քաղաքի ծայրը վազեց գսե։ Ասե տերը իմ կրնակս իմ մեջքս պիտի զորացնե։ Ասե ես ուր դեղները կրնամ վազեմ։ Եթե գործիդ մեջ չես հասնիր, շատ խնդիրներ ունի, ժամանակի հետ կապված է տերը մեջքը զորացուց եւ ես կրնամ ուր դեղները վազեմ։ Հալելույա։ Նաում 2:1 շատ հրաշալի խոսքեր են։ Նաում, մարգարե Նաում 2:1 ասի զգուշ եղեք։ Հենց այսօրվա խոսքին համաձայն է։ Նաում մարգարե 2:1 Տեսեք ինչ կսե։
ինքը գվերապերվի Նինվե քաղաքին, ով լսեր Ասորեստանի մայրաքաղաք Նինվե քաղաքի մասին, երբ որ շարունակությունը կարդաս, կզգաս, որ այդ քաղաքի մեջ պղծություններ, այդ քաղաքը խայտարակ իրավիճակի մեջ էր եւ հանգարց Աստված այդ քաղաքին մեսիջ կուտա Նաում մարգարեի միջոցով, ուշադիր տես ինչ կսե։ Խորտակողը քու երեսիդ դեմ ելավ։ Խորտակողը քու երեսիդ դեմ ելավ։ Երևակայի երեսիդ դեմ ելերը մեկը որ գուզը քեզի խորտակ է։ Պարիսպը պահպանե, ճամպան թիդե, մեջկերդ ուժովցուր կամ մեջկդ պնտացուր, ամրացուր ու բոլոր ուժդ վրա թավակե զորացիր։ Եթե գիտես դու Նինվեի պես բաներ ունիս քո մեջ, այնպես ըրե, որ այս մարգարեական խոսքի բանացևը քեզի չվերապերվի հանգարց։ Բանացևը ինչ է։ A առավել B հավասար է C։ Քու իրավիճակդ ու Նինվեի իրավիճակ հանգարց նույնը չլա։ Ներսդ գիտես որ բորնկություններ կան, սա լեցուն բաներ կան։ Ու հանգարց ասի գսե որ խորտակողը երեսի դեմ պիտի կենա։ Ադոր համար խորտակողը ինչու պիտի երեսի դիմաց կենա։ Խորտակողը ինչու պիտի երեսի դիմաց։ Որ խորտակ է։ Ուստի ինչ պիտի ինես տուն, գսե ինչ պիտի ինես, ուշադիր եղիր։ Ով Նինվե կրնամ ասեմ։ Պարիսպդ պահպանե, ճամպան դիդե, մեկա ճամպան դիդե։ Մեջ կտալ ուժովցուրը բոլոր ուժդ վրա թավակե, զորացիր։ Բոլոր ուժդ վրա թավակե։ Այն ադեն ինչ պիտի լաս։ Խորտակողին խորտակող։ Գլսես թե չէ։ Ինչ եղավ։ Ուրեմն ամրաբնտել մեջկը։ Ասե ամրաբնտել մեջկը, ասե կարևոր է որ ամրաբնտես մեջկը։ Հալելույա, ամրաբնթե մեջկը։ Ղուկաս 12:34-37։ Խնդրեմ եղբայրս կա։ Տեսեք ինչ կսե։ Քանզի ծեր կանցը ուր որ է, սրդերնի տալ հոմբի դիլա։ Ղուկաս 12:34-37։ Ու ոստեղը այնքան կսիրեմ իրավ արևմտահայերենի ենթավեռնակրերը։ Արթուն Զարաները, լսեցիք դուք աս խոսքը Ղուկաս 12:34-37։ Արթուն ծառաները։ Ես այդ արթունին կողքը փագակցի մեջ գիտես ինչ գրերեմ։ Ամուր եւ բինտ ծառաները։ Ովքեր են արթուն ծառաները։ Աստծո ծառաները։ Ամուր, ամրացած, ամրաբնտված ծառաներ, այսօրվա խոսքը քեզի կվերապերի։ Քանզի ծեր կանցը ուր որ է սրդերնի տալ հոմբի դիլա։ Ծեր մեջկերը, ասեմ իմ մեջկս, կոդևորված բիդիլլա, կոդևորված ըլան։ Կոդիները պինտ կապված, արևելայերենի մեջ գրված։ Կխնդրեմ երկու տղամարդ ոտքի կենա, կխնդրեմ երկու տղամարդ ոտքի կենա, մեր առաջի շարք են։ Ձեր կոդիները պինտ կապված են, չէ։ Շատ կարևոր է, չէ։ Դուք հարցում ցեզի, դուք վստահ կլաք, եթե ձեր վրա կոդի չլա։ Անվստահ ենք մենք։ Աստված չնե եղեր է օրինակ տղամարդիկ որ աստեղի հետ կապված քիչ մը խնդիր եղեր է աս կոդիներուն at բանը երգատի մասը քսես ինձ միտք եկեր Աստված չնե որ at կոդին հանգարց տավաջան է ձեր մտքի մեջ կոդե բնտեցեք սխալ բաներ չմտածեք նստեք սիրելներ Աստված օրհն է ինչքան կարևոր բան է չէ գսե ձեր մեջքերը կոդևորված ըլան, ով է խոսող, գիտեք։ Մեր Տեր Հիսուսը կոդիները բինտ կապած ու ճրակները վառած, կոդիները բինտ կապած, ճրակները վառած։ Դուք եղեք այն մարդոց նման, որոնք իրենց տիրոջը կսպասեն, թե երբ պիտի դառնա հարսանիքեն, որբեսի երբ որ կա եւ դուրը զառնե իսկույն բանան անոր։ Երանի այն ծառաներուն, որ երբ որ Տերը կա զանուն կարտուն պիտի գտնե։ Ճշմարիտ կսեմ Ցեզի, որ ինքը կոդին պիտի մեջ կկապե։ Ով։ Հենց ինքը Տերը։ Որ կոդի մասին է խոսքը։ Ծառայողական։ Ծառայություն է ասի։ Ծառայողական աս կոդին պիտի մեջ կկապե ու սեղան նստեցներ զանոն, կսեն ես ալ մեջը պիտի լամ։ Ասի փապակ է, աղոթք է։ Ասորը սիր ես ալ մեջը պիտի լամ, շփանալ չէ։ Երես առնել չէ, ես ալ մեջը պիտի լամ։ Տերը որու որ ծառայ է, գսկա կպատկերացնեք դու մեջը լաս։
Սեղան նստեցնես անոնք եւ առաջ անցնելով սպասավորություն պիտի անենց կամ ծառայի անոնց։ Ով գուզե որ Հիսուսը կա, դու նա սեղանի մասնակիցը լաս ինքնալ գոդին կապե ու քեզի ծառայե։ Ահ, հալելույա, ես կերազեմ։ Ուրեմն ինչ պիտի անենք։ Ամրացնենք մեր գոդիները։ Ասե ամրացնեմ իմ գոդիս։ Հալելույա։ Այբ Թեսաղոնիկեցիս 5:21-ը շատ կարճ է։ Այբ Թեսաղոնիկեցիս 5:21-ը գուզեք մի բացեք, հետո կերտակ կարտակ, միայն գրեք։ Այբ Թեսաղոնիկեցիս 5:21 կսե ամեն բան փորձեցեք, բարին ամուր բռնեցեք։ Բարին կդերես ամուր բռնե։ Ամեն տեսակ քեշ բաները ետ կացեք։ Ետ կեցեք։ Գլսեք թե չէ։ Ուրեմն նու ինչը պիտի նաև ամրացնենք գոդիներեն հետո, այն ինչ որ բարի է մեր կյանքի մեջ, ամուր բռնենք։ Բամը կդերես բարի։ Ծառայությունդ գիտես բարի է։ Գիտես որ բարի է, կդերես ադի։ Գիտես կիրագի որ ոստեղը կալը բարի է, ամուր բռնի ադի։ Աստվածաշունչ կարդալը բարի է, ամուր բռնի ադի։ Աղոտ կնելը բարի է, ամուր բռնի ադի։ Փարապանելը բարի է, քու ներսից սենյակը ամուր բռնե։ Լավ ընկերներ ունիս ձեռք բերած։ Ունիս բարի է, ամուր բռնե իրենց։ Ով կրնա ամեն ասել։ Ամրապնդել բարի բաները որ ունենք։ Ծառայությունը ինչ է, ուղերձ ինչ է Տիրոջ, ամրացեք, ամրապնդվեք, ամրացեք, ամրապնդվեք, քանի որ Այբ Կորինթացիս 15:1-2-ը Արագ գրե, առաջին Կորինթացիս 15:1-2 Եղբայրներ, ասե հա, աղջիկները չէ, տղակը Հալելույա, եղբայրներ Ձեզի կիմացնեմ այն ավետարանը, որ ես ձեզի քարոզեցի Ձեզի կիմացնեմ, կարծես կհիշեցնեմ գսե աս իմացնելով Նորեն իմաց կնեմ այսինքն Նորեն ձեզի կիմացնեմ այն ավետարանը, որ ձեզի քարոզեցի Պողոս Արաքյալն է խոսողը, Հիսուսը Պողոս Արաքյալի միջոցով Որ ես ձեզի քարոզեցի եւ որ ընդունեցիք ու անոր վրա հաստատված եք Որով կփրկվի կալ Եթե, ասեք փրկվին կալ Եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզի քարոզեցի Այնպես որ բարապ տեղը հավատացած չլակ Ըստ այս խոսքի բարապ տեղը հավատացած մարդիկ կրնանալալ Եթե ամուր չբռնեն այն խոսքը որը որ իրենց քարոզվեր է որի պատճառով իրենք որի շնորհիվ իրենք փրկվեր են Լեցու մարդիկ խոսքը լսած կլան Հիսուսը ցավալի ես ադորանունը կտնեմ ցավալի Երևի առաջին թերևս կրնալ առաջին մարդը լան որ Անունը սերմնացանի առակի անունը տնեմ ցավալի առակ Գիտեք ինչու Ընդամենը 1/4 4 տեսակ հողի մասին խոսեցավ ընդամենը 1-ն էր որ նորմալ եղավ Ես գուզեմ խնդիրը գլոբալացնեմ Համայն աշխարհի եկեղեցի մասշտաբով Գիտեք ինչպես Երևակայեք ամեն եկեղեցին խոսքը լսեց 1/4-ը միայն պահեց 1, 2, 3, 4 միայն ասմասը լսեց ու պահեց Աստված տաղ դուք այդ 1/4-ի մեջ լակ սիրելիներ Ոչ թե այն 3-ի մեջ փուշերու, ճամփաներու, մյուս Ասե Լիբանանի կյանքի խոսք եկեղեցին Ասե այսինքն Ես աս 1/4-ի մեջ պիտի լամ Լսող եւ պահողը Սիրելիներ Ես շատ կահապեկվիմ ընդհանուր առմամբ Իմ ծառայության մեջ երբ որ կրնամ պահմը պատկերացնեմ որ իմ հարազատներեն մարդիկ կլան որ կրնալալ աչքերին բանան երկու ծառայության առաջ կքարոզեի երբ աչքերդ քոցես Ես կսարսափիմ երբ որ գսկամ որ մեր եկեղեցի անդամները մեկը որով Տերը կրնա հստակ ցույց տա որ աս մարդը դժոխքի ճանապարհի վրա է Աստված շնը Դու լասած դժոխքի ճանապարհի վրա լասած 3-ի մեջ Կան թրջունները ու դեն այդ սերմերը որ այսօր 26-ավ քու սրտի մեջ Եղեք աս 1-ի մեջ կատարեք Եթե ամուր բռնեք այն խոսքս ես ամուր պիտի բռնեմ այն խոսքը
որ քարոզվեցավ ինձի ամուր բռնե։ Գնա մտածի այսօր ինչ խոսվեցավ քեզի։ Անցյալ անգամ ինչ խոսվեցավ։ Փառք Աստծո, որ հիմա կնկարա հանվիալ, որ երտասես Տեր, անցյալ անգամ ինչ ես ասած, որ ես բաց եմ ցկած։ Ոստեղը բավական մարդիկ չկային ներկա։ Գնա ադի նայե, ադի վրա այդ կացերը։ Տերը լավ վիտամին մը տվեր անցյալ անգամ գնա ադի դիդե, կեր ադի ատոմսնալ կեր։ Լեցուր ստամոքսդ, ինչպես որ ասվավ, լեցուր ստամոքսդ։ Կերակրե փորդ, որ հետո, երբ որ տեղը կա փորից զարկեն կենթանի ջուրեր պխեն, հալելույա։ Ոչ թե բղտոր բաներ փսխես, այլ կենթանի ջրեր հետ տաս։ Երբ որ փորձությունը կա, կրնակից զարկե, ասես ավելի զորացած է իմ մկանները, իմ մեջք ավելի զորացած է, իմ կրնակ ավելի զորացած է, նորեն զար, հալելույա։ Հիսուսը կսե մեկ այդիտ ապտակ է մյուսնալ տուր, երբ որ փորձությունը մեկ այդիտ կապտակ է էսե, մեկ ադալ ոստեղը զար, մեր գադակներու պես գրված է, հետո չի սված ինչ ըրե, գիտեք շատ կատակը, փորձությունը մեկ ադալ այդիտ կապտակ է, կսես մեկ ադալ հոզ զար, մեկ ադալ ասանք տուն, գուդաս ու գվերջանա ինքը, պատկյացուր զորավոր, իմասի լուրջ չնտունեք, գրնալար վարդապետներ լան հոստեղը սենաս ինչ քարոզեց աստղան, հետո երորդը մենք պիտի զարնենք այսինքն, ես փորձության մասին խոսեցա, ոչ թե եղբորդ, բայց օրինակ կպատկերացնես օրինակ մեծ մարզիկը ելերը ռինգ կսեք դուք, հա, այդ կրվի հարթակի ելերը, ու ինքը շատ լավ գիտե, որ թիմացինը բամը չէ, փորձություն է, ինք ելերը կսե զարը, մեկատ զար, փորձությունն է, ռինգ ելերը հետս, մեկատ զարգեց կսեմ, մեկատ ալ հոս զար, մեկատ ալ հոս կզարն է, ինքը թույլ կուդա, առանց սելու կրնալ թույլ դա, եղեր է, տեսեր եք այդպիսի պան, որ շատ վստահ է, ինքնավստահ է մեկը, ասանք կնե, երկու հատ, երեք հատ, մեկ հատը կզարն է, ինքնալ ասանք մեկ ու վերջացավ, մեկ, ամենը պատրաստվեր էին երկար, ով կջանշնա Մայք Թայսոնին, լավակույն օրինակները մեկը, Մայք Թայսոնը չսիրված մարզիկ եղել է, մեկ տեսանկյուն են, որ մարդիկ պատրաստեր են, որ 12 ռաունդ, 12 փուլ բոքս դիդեն, առաջինին ավարտվեր է, վերջացավ, կացեր են, գուդեր պերեր են, տունը շարեր են, բիրաները պերեր են, տրեր են, որ դիդեն, չիպս տրեր են, ամեն ինչ որ դիդեն, մեկ հատ, ավարտվեցավ, ելիր կնա բարգի, եթե դու ամրացած ես, փորձություններուդ մեկ հատ տուր, և ամեն հետաքրքրությունը կկորսվի, հալելույա, սատանան ամեն իր հետաքրքրասիրությունները կկորսնցնե, և Աստծո ժողովուրդը թողս է հալելույա, եթե ամուր բռներ ես խոսքը, որ քեզի քարոզվեր է, ուրեմն ամրաբնտել գեդն է ասի, ըստ այս խոսքի, ամրաբնտել փրկության խոսքը, փրկությունը, հալելույա, փրկված ես տուն, ամրաբնտե այդ փրկության խոսքը և փրկությունը, հալելույա, առակաց 3:3, ողորմությունը կամ շնորհքը, երկու հայերենի մեջ տարբեր գրվել է, ողորմությունը ու շնորհքը, իրենք մոդ են, բայց արևելահայերենի մեջ գրված է շնորհք, ու ճշմարտությունը թող քեզ չթողուն, զանոնք քու պարանոցիդ կամ վզիդ, վրա ամուր կապ է, պնտացուր, քու սրդի տախտակին վրա կրե անոնք, ըստ է ողորմությունը, շնորհքը, ճշմարտությունը, շնորհքն ու ճշմարտությունը, սիրելիներ, շնորհքը գիտեք ինչ է, հիմա առանցին նյութեր են ասում, դժվար է ամեն մեկու մասին զածատ բաններ, բայց դուք շնորհքը գիտեք, որ բանիմը արժանի չես, մեկ ամենակարճ տարբերակն է, կլասիկ, դասական, հիմա մարդիկ կան կրնա գիրք գրեն շնորհքի մասին, ասեն եղբայր, ադի մեծ նյութ է, համաձայն եմ, շնորհքը կապե վզիտ ամրացուր, որ արժանի չես, բարդատի չէ, որ բանիմը արժանի է, լասու Աստված քեզի տա, Աստված քեզի կուտա, ծրի, փրկությունը ինչ է, շնորհք, ծրի, տվեր է քեզի, արժանի էիր, դուն արժանի էիր, wow man ու wow woman ես դուն, արժանի էր, որ Աստված եկավ սավ հանուն հարութի ինքանանք տղամն է, որ հանուն հարութի ես կրնամ խաչվի, ոչ, կսե խաչվեցավ այն ժամանակ, մերավ մեզի համար այն ժամանակ, երբ որ դեռ մենք մեղքերու մեջ էինք, ուրեմն ինչը պիտի ամրացնենք մեր կյանքի մեջ, շնորհքը և ճշմարտությունը, քեզի թող չթողուն, կսե կապե վզիտ ամուր,
Ով գիտե որ վիզը կարևոր բան է, վերջերս քույրիկիս վիզը բռնված էր։ Շատ կարևոր բան է վիզը, Կսե վզիտ վրա ամրացուր։ Շնորհքն ու ճշմարտությունը, թող չհեռանան քեզ մեկս է։ Դու կօրհնվես թե չէ։ Ինչը պետք է ամրացնես քո կյանքիդ մեջ, ինչը պետք է ամրապնդես, շնորհքն ու ճշմարտությունը։ Եբրայեցիս 12:25-29։ Գրե Եբրայեցիս 12:25-29, շատ ուժեղ է ասի, շատ զորավոր է։ Մենք կմոտենանք ավարտին, հանկարծ չցանցրանաս։ Ասես մի չցանցրանամ։ Ամեն, գավադամ քեզի։ Ասի չէ այսօր հոսենք։ Կատակ է ժողովուրդ, չես հելնես երտաս հիմա գիսատ։ Դու լուրջ մարդ ես, դու չես ելեր գիսատ սկես երտաս։ 25-ն մինչև 29 համարները։ Եբրայեցիս 12:25-29։ Զգուշացեք։ Չլա որ մերժեք զանիկա որ ցեզի գխոսի։ Չլա որ ցկեք ելեք երտակ այսինքն։ Վասնզի եթե անոնք երկրի վրա Աստծո պատկամները տվողը մերժելով չազատեցան, կպատկերացնեք ինչ կսե։ Մարդիկ կսե որ երկրի վրա Աստծո պատկամները գուտային, մերժելով չազատեցան։ Երբ որ մարդու պատկամը աստեղը տրվեցավ, մերժեցին, բայց չազատեցան այդ մարդիկ։ Կրնաս երևակայել։ Որ չափ ավելի մենք, եթե երկնքեն խոսողեն երես դարձնենք։ Եթե գսե Աստված մարդ ղրգեր է քեզի իրեն մերժես չես ազատիր։ Այսինքն ինձ եթե չլսես չես ազատիր։ Եկ շփանամ քիչ մը։ Հայաստանի հայերը թող գիտնա, դի երես առնելն է, ասան քիչ մը։ Թե չէ հոնդեղը շփանալը քիչ ուրիշ բան է։ Աստված գսե երկրի վրա Աստծո խոսքը քարոզողներ եթե մերժվին չեն ազատիր։ Գիշեք Ղազարոսի մասին պատմեցի։ Սա քարոզիչները կան, թող իրենց լսեն, որ չերտան դժողք։ Թող դժողքեն հարություն չառնե որևէ մեկը, որովհետև գսեն բարապ բան է, չեն հավատար։ Կլսես։ Գսե բա մենք եթե երկնքեն խոսողեն երես դարձնենք ինչ պիտի լա, որուն ցայնը այն ադեն երգիրը շարժեց ու հիմա խստացեր է ու գսե նորեն պիտի շարժեմ, ոչ միայն երգիրը, հաբա նաև երգինքն ալ։ Եվ այն նորեն բառը գցցնե, թե շարժված բաները պիտի շարժին ու փոխվին։ Ասես շարժված բաները պիտի շարժին ու փոխվին։ Որովհետեւ անշարժ բաները հաստատուն մնան։ Ասես անշարժ բաները հաստատուն մնան։ Ուստի անշարժ թակավորությունը առած ելալով ամուր բռնենք այն շնորհքը ու Աստված պաշտենք հաջելի կերպով։ Ասե Աստված պաշտենք հաջելի կերպով։ Մենք վերջը փառապանության խումբը գուկա եւ Աստված պաշտենք հաջելի կերպով, ամուր բռնելով այն շնորհքը, որ Աստված տվել է մեզի։ Ինչպես ագնացությամբ եւ բարեպաշտությամբ։ Ուրիշ թարգմանության մեջ գրված է երկյուղացությամբ Աստծո հանդեպ ունենալով քաղցր վախը սուրբ երկյուղը պաշտենք Աստծո։ Վասնզի մեր Աստված մաշող կրակ է կամ փչացնող կրակ է արևել հայերենը գսե։ Մենք պիտի պաշտենք ագնացությամբ ու բարեպաշտությամբ, ագնացությամբ ու բարեպաշտությամբ։ Ըստ այս խոսքերու պիտի ամուր բռնենք Աստծո շնորհքը եւ աստվածապաշտությունը։ Աստվածապաշտությունը կդերեմ ասե։ Աստվածապաշտությունը կդերեմ։ Ամուր պիտի բռնեմ աստվածապաշտությունը։ Ամուր, սիրելիներ ուշադիր եղեք։ Ամուր բռնեք աստվածապաշտությունը, որովհետև փորձությունները պիտի կան։ Հետո հանկարծ ասկան խոսքերը լսել են, հետո չտրտնջաս ասես աման ես չեմ կրնար, Աստված ուր ես, սկսես հատ երգել նորեն։ Աստված հոս է հիմա։ Աստված կուտա քեզի շանս, որ ասոր պես դառնաս այսօր։ Ասոր պես դառնաս, որ ամուրը լաս, ամեն ինչի պատրաստ ու հիմա ինչը զորացավ, ինչը ամրացուցիր շնորհքն ու աստվածապաշտությունը կյանքիդ մեջ ամրացուցիր։ Հաջորդ խոսքը կմոտենանք ավարտին։ Եսայա 54:1-5 Ով չծնանող ամուլ ցնծա, ով որ չի ծնիր գսե ցնծա ուրախացիր, դեռ չես ծնած, բայց ցնծա։ Ով ծննդական ցավ չքաշող ցնծությամբ գոչ է եւ աղաղակ է։ Քանզի երեսե ցկվածին տղակը այր ունեցողին տղակներեն շատ ավելի պիտի լան։ Շատ պիտի լան կսե տերը։ Վրանի տեղը լայնցուր,
վրանդ քսել այնցուր, քու բնակարանիդ վարակույրները թող տարածվին, մի խնայեր չվաններդ, երկնցուր ու ցիցերդ ամրացուր։ Ինչ ամրացուր? Ցիցերը։ Եդև տարեք նորեն։ Եդև տարեք, եդև տարեք տեսեք, երկու հատ բան ունենք ոստեղը։ Եվ դիտեք ասոնք։ Ինչի մասին խոսե? Սյուներու, ամրացուր, ցիցերու վրա, հիմնված է քո կյանքը, ամրացուր այդ ցիցերը գսե, մի խնայեր գսե, ամրացուր ցիցերդ, քանզի աջ ու ցախ կողմը պիտի տարածվիս եւ քու սերունդդ ազգեր պիտի ժառանգե։ Ասանք մեկ հատ թարմացիր, սիրելիս կրնալ տակ է, թարմացիր, քու սերունդդ ազգեր պիտի ժառանգե, եթե դու ցիցերդ ամրացնես, ամրապնդես քու կյանքիդ հենարանները, հալելույա։ Ավրված քաղաքները բնակիչներով պիտի լեցնե։ Մի վախնար, վասնզի պիտի չամշնաս ու մի շփոթիր, վասնզի պիտի չնախատվիս, քանզի քու մանկությանը տախատինքը պիտի մոռնաս եւ քու որբեվայրությանդ մեղադրանք անգամ մնալ պիտի չհիշես, քանզի քու այրդ քու ստեղծիչդ է։ Քու այրդ, քու ամուսինդ քսե, քու Աստվածդ է։ Անոր անունը Եհովա Սաբաոֆ է ու քու փրկիչդ Իսրայելի Սուրբն է, անիկա երկիրն Աստված պիտի կոչե, երկրին Աստվածը պիտի կոչվի։ Գլսես, ասե աստեղի ես կամ, ասե ես պիտի ամրապնդեմ, ասի մյուս կետն է, իմ կյանքի մեջ եղած այդ ցիցերը, սյուներս պիտի ամուրը լան, ամեն, դու ավելի կզորանաս թե չես զորանար հիմա, փառք Հիսուս Քրիստոսին, փառք Հիսուս Քրիստոսին, Վերջն տեղը, պեն մնացորդած 24:8-14, գսես այսօր ուսում է, այո ուսում է այսօր, 24:8-14, պեն մնացորդած 24:8-14, թագավորը հրամայեց, գուզեմ որ ելեք գենակ ոտքի այս խոսքի ժամանակ, թագավորը հրամայեց ու սնդուկ մշինեցին, ասե սնդուկ, ու զանիկա տիրոջ տան դրան դուրսի կողմը տրին եւ Հուդայի մեջ եւ Երուսաղեմի մեջ մունետիկ կանչել տվին ով որ գուքակսե ու շատրություն բամ պիտի կատարվի ոստեղը որ Աստծո ծառայի Մովսեսին անաբադի մեջ Իսրայելի պատվիրած դուրքը տիրոջը բերեն տուրք պիտի բերեն Իսրայելի պատվիրած տուրքը տիրոջը բերեն բոլոր իշխաներն ու բոլոր ժողովուրդը Գուզեմ դու կարտակ ինչ եղավ, երբ որ ասին սնդուկը բերեք, դրան պիտի տնենք մեջը։ Դու կուրախանաք թե կտխրիկ, նորեն։ Հա? Եթե դևերուն լսեք, ձեր մտքի մեջ, եթե դրամաբանակը քիչ մը դիվարված է, կրնալ խոսին, ինչ պիտի Գսե Աստծո ծառայի Մովսեսին անաբադի մեջ Իսրայելին պատվիրած տուրքը տիրոջը բերեն բոլոր իշխաններն ու բոլոր ժողովուրդը կարդացեք գրված ինչ գրված է ուրախացան յա փաստորեն դուք դրամ տալով պիտի ուրախանաք մաշալլա տեսեք ինչ կշարունակե Ուրախացան եւ իրենց տուրքը բերին սնդուկի մեջ ցկեցին մինչեւ որ անիկա լեցվեցավ Երբ սնդուկը ղևտացիներուն պարապանության խումբին տվին որ անոնք իրենց ձեռքով թագավորին վերակացուներուն կտարվեր անոնք տեսան որ սդակը շատ է էսե շատ է նորեն մաշալլա թագավորին քրակիրն ու մեծ քահանային վերակացուն եկան եւ սնդուկը բարբեցին Վերցնելով իր տեղը դարձուցին, մաշալլա, նույնը մենք կնենք, ամեն օր այսպես կնեին, շատ սդակ հավաքվեցավ, ասե շատ հավաքվեցավ, թագավորն ու հովիադան զանիկա տիրոջ տանը ծառայության գործը ընողներուն, կուտային ու անոնք տիրոջ տունը նորոգելու համար վարձկով, քարահատներ և հյուսներ կբռնեին ու տիրոջ տանը ամրացնելու համար, ինչ? Անցած անգամ ինչ ասի սիրելներ, ոչ միայն մենք պիտի սկսենք զոհաբերել, որ մեր քիչ առաջ ծապ տվեցիք, հա, որ շենք պիտի ունենանք։ Բա ո՞վ պիտի դրա մտա այդ շենքին։ Կրնաս ասես ես։
գսե տիրոջ տունը ամրացնելու համար երկաթագործներ են պետք։ Պղնձագործներ կան, երկաթագործ պղնձագործներ ոստեղը։ Չկան։ Գլուխս կախեցի։ Ալ գուդային, անոնքալ նույնիսկ գուդային գսե։ Բանվորները կաշխատեին ու նորոգության կորձը անոնց ձերքով կկատարվեր, այսպես Աստծո տունը իրեն ցևին բերելով զանիգա ավելի բարձր ամրացուցին։ Երբ նորոգությունը լմնցուցին մնացած սդագը թակավորին ու հովյադային արջևը բերին ու անով տիրոջ տան համար անոթներ պաշտամունքին ու ողջակեզներուն համար ամաններ եւ խնկամաններ ուրիշ ոսկի արծաթե ամաններ շինեցին հովյադային բոլոր օրերը տիրոջ տանը մեջ ողջակեզներ գմատուցենային։ Դե 5 տակարանն է, ողջակեզներ կային անադեն։ Հետո արդեն նորի մեջ հասկացանք, որ ողջակեզը ինչն է։ Ասոնք են։ Գլսեք թե չէ, անուշահոտ խունգը։ Ամրաբնտեցին ինչը։ Ինչը։ Ամրաբնտեցին ըստ 12 եւ 13 խոսքերու Աստծո տունը ամրացուցին։ Աստծո տունը ամրանալով տունալ կամրանաս։ Ամեն։ Եկեք Տիրոջ տունը ամրաբնտենք։ Տեր ծառայությունը չէ վերջացած, մենք կաղոթենք։ Եվ վերջին խոսքը պիտի կարդամ։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Հալելույա։ Ինչու՞ ցայն չեք աներ։ Ով է տխուր։ Ով է տխուր։ Կաց ես մեկը որ տխուր է, թող ցերկ բարձրացնե։ Տխուր ես։ Լասա մահալլա։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Աստանակ ինչ մեսիջ եղավ։ Ասե ես ասոր պես եմ։ Ասի իմ դունս ամրացուցերը։ Ես ասոր նման եմ։ Կինս ալ ասոր նման է։ Դու գիտեք, որ մենք վնասվեր ենք ալ։ Սի վնասված է։ Թող վկայեն 2-3 հոգի։ Տեսեք, վնասված է ինքը։ 2013 թվականին Հայաստանեն ծառայողներ էին եկած։ Հայաստանեն ծառայողներ էին եկած։ Իրենք են արած ասի ու մնաց մեր տունը։ 13 թվականին լատաշ Ինչև հիմա մեզ եդ է։ Նորեն վկայեմ, նար, երբ որ կսեմ տանակը պերի ինչ կվերես դու։ Ասի։ Ինք ուրիշ տանակ լեցուն կա մեր տունը։ Բայց ասի միշտ է։ Փառապանության խումբը թող կա։ Այսօր զարդարված փառապանության խումբը։ Հինց այսօրվա աղոթքի ժամանակ այսօր կերպարանքը մենք կունենանք։ Ով գուզե զորանա։ Փառք Հիսուսին։ Բոլորը գուզեն զորանան։ Ով գուզե ամրաբնտվի։ Բոլորը գուզեն։ Ես ալ։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Հալելույա, մեր երկնային Աստված, մեր երկնային Տեր ու Աստված, մեր աղոթքն է, որ հիմա պիտի բարձրանա դեպի վեր Տեր, որ այսօր այստեղ ամրաբնտե ամեն մեկ զավակին, ամեն մեկ դուստրին Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Տեր Աստված, քու զավակիդ պես ըլնանք, որ երբ որ դու գսես, որուն ղրկեմ, այդ մեկը կա եւ ասե, ես ինձի ղրկե Տեր։ Եվ այդ մեկը շահագործված չսկա, օգտագործված չսկա, ինչպես որ սատանան աշխարհի մեջ կօգտագործե եւ աղբը գնե։ Բայց մեր Աստված դու աղբն հետող Աստված չես, դու օգտագործող չես, Տեր, շահի միջոցով օգտագործող չես, հանուն շահի օգտագործող չես, Տեր։ Դու մեր վերքերն ալ կփշշկես, Տեր։ Այս տանակ իր վերքերն ունի, բայց Տեր կծառայե։ Դուն մարգարեական կսեմ, ով որ ինձի կդիտե, դու վերքեր ունիս, բայց Տեր կծառայես, թող Տիրոջ զորությունը, հարության զորությունը մխիթարե քեզի, բժշկե քեզի, հենց հիմա, որ նորեն մխիթարվիս, բարձրանաս, սկսես ծառայել, այդ մեկ քառորդի մեջը լաս,
Սերմնացանի այդ արդյունավետ հողի պես, այս տանակի պես, որ ամեն հարցի պատասխանն է։ Սիրելի եղբայր եւ քույր, ես խոսք ունի, որ պիտի կարդամ, հատկե հետո մենք հատուկ աղոթք պիտի ունենք։ Տեսեք, հերիք է որ Տերը տպնա քեզի, կզորանաս։ Բայց ինչպես։ Այո, Տերը կրնա հրեշտակներու միջոցով տպնա քեզի։ Չեմ բացառել, Տերը կրնա տպնա քեզի անձամբ։ Դու ուրիշ մարդ կլաս։ Երդասած դուրը կգոցես նորեն, բայց գսկաս որ բամը տբեր է քեզի։ Գսկաս որ Տիրոջ ձեռքը հպվեր է քեզի։ Հավատալով որ Տերն է հպվողը։ Բացարձակ չկասկածես, ավակները թող կամաց կան։ Երեսով դեպի ժողովուրդը։ Այս ամեն ամրապնդումներու համար մենք ինչ պիտի ունենք, սիրելիներ։ Այսքան ամրապնդվեցանք։ Մեր գոդին, մեր գրնակը ամրապնդվեցավ։ Մենք ամրապնդված ժողովուրդ ենք։ Այսօրվա խոսքը իրականացել է մեր կյանքի մեջ։ Մենք ամուր ժողովուրդ ենք, Աստված մեզի ամրացուց, քանի որ մենք պիտի դիմակայենք այն փորձություններուն։ Բացի փորձություններեն ուրիշ ինչ կա։ Ուրիշ ինչ կա, որ մենք պիտի ունենք։ Լսեք Աստծո խոսքը։ Նպատակը ամրանալու։ Հովել 3:13-17-ը։ 3:13-17-ը։ Մանկաղը երգնցուցեք։ Ով գիտե մանկաղը ինչն է։ Մոտավորապես այսպիսի բան մնե, ես ձերքս արել եմ մանկաղ։ Գյուղատնտեսական գործիք մնե, որ այսօր պատկերն ունի քիչ մուրիշ ձևով ասանք, որ հունցքը կբռնես, հունցք ասանք կբռնես, խոտը գավակես իրար, վերջը այդ մանկաղով ասանք կգդրես ադի։ Մանկաղը երգնցուցեք, քանզի հունցքը հասած է։ Եկեք իջեք, քանզի հնցանը լեցվեցավ, ավազանները գհորթին, քանզի անոնց չարությունը մեծ է, բազմություններ հավաքվին վջիրի հովիտին մեջ, Տիրոջ օրը մոտ է, վջիրի հովտին մեջ, արևն ու լուսինը պիտի խավարին, աստղերը իրենց պայծառությունը պիտի կորցնցնեն, Տերը Սիոնեն պիտի գոչե ու Երուսաղեմին իր ցայնը պիտի բարձրացնե, երկինք ու երկիր պիտի սարսին, բայց Տերը իր ժողովրդին ապավեն ու Իսրայելի որդիներուն ամրություն պիտի լա։ Ասե ամրություն պիտի լա Տերը։ Ասե Տերը իմ ամրությունս է։ Ես ալ ամրոց եմ Տիրոջս համար։ Եվ պիտի գիտնաք թե ես եմ ձեր Տեր Աստվածը, որ իմ սուրբ լերանս վրա Սիոնի մեջ կբնակիմ, Երուսաղեմ սուրբ պիտի լա, անգամ մնալ օդարներ պիտի չանցնին անգե։ Հիսուս Քրիստոսի անունով։ Հունցքը հասեր է։ Մեկ հատ գուզեմ ձերքդ ասան գնես, պատկերացնես, որ ձերքդ կան ամենակիչը 20-30 հասկ, ծորինի խուրց at խոդերը, գամեմատի ադի մարդոց հետ, Աստված պիտի գդրե, պիտի դանի, չար, հանթը, գսե at սալոմը, at հարթը, պիտի թապե կրագի մեջ, բայց հասկերը, պիտի ժողովե ուր ամբարի մեջ, մենք ենք այն մարդիկ, որ զորացած և ամրապնդված, մեր ծավոր արևելքի մեջ, հունցք կհավաքենք, կլսեք թե չէ գսե, մանկաղը պատրաստեցեք, երկնցուցեք, մանկաղը երկնցուցեք, դուք ամրապնդվեք այսօր, այդ մեկ հպումով դու կրնաս ուրիշ մարդ դառնաս, այդ ամրություն ինչ որ խոսվեցավ այսօր, ադի գրնա փոխանցվի, բայց դու պիտի ինես, պիտի փորձես, հաշվե որ եկեր ես մարզասրահի մեջ, Տիրոջ մեկ հպումով ու քու որոշումով, քու աղոթքով դու ուրիշ մարդ կդառնաս, հալելույա, մենք հիմա կերկենք, դու գրնաս հետո կաս, at մեկ հպումը ստանաս, at մեկ անգլերեն ինչ լավ է, just one touch, մեկ հպումը քեզի, Աստուծո մեկ կրնա քեզի ուրիշ մարդ ընել ման, եթե դու հավատքով մոտենաս, մին այրով է ենողը, կարևոր Աստված կփոխանցե, գսե իր երկրի վրա ինքը ծառաներ ունի, կփոխանցե, մեկ հպումը, ամեն, հետո կրնաս երտաս նստիս տեղը, կրնաս ազատես, կրնաս երտաս տուն, կարևոր աս վերջի աս աղոթքին անպայման մասնակցես, ասե ամեն, հալելույա, բարգես Տեր։
Մոտեցեք եւ Աստված թող հպվի ձեզ։ Օ Հիսուսի անունով Տեր մենք հավատանք որ այս մեկ հպումը հենց քու Սուրբ Հոգին հպումը պիտի լա, որի միջոցով գախյալ մարդիկ, որոնք որ կապվածություն ունեն, կազատագրվին։ Բռնված մարդիկ սատանայի կողմեն պիտի ազատագրվին Հիսուսի անունով։ Հիվանդ մարդիկ պիտի բժշկվին, զորանան, ամրապնդվին Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Հավատքով։ Տեր իմ Աստված, հպումդ։ Քու մեկ հպումդ Տեր կփոխի ամեն իրավիճակ։ Քու մեկ հպումդ Տեր գրված է Տեր Հիսուս դու քու մատով դևեր կհանեիր։ Սուրբ Հոգի ցերկով դևեր կհանեիր։ Դու նույն ես երեք այսօր եւ հավիտյան։ Հիսուս դու նսիր Աստծո մատով կհանեմ դևերը։ Ելիր պապանցվիր Հիսուս Քրիստոսի անունով, եթե կան մարդիկ, որոնք որ բռնված են, ազատագրում գրչակեմ Հիսուս Քրիստոսի անունով։ Քու արյունը Տեր, հենց հիմա գմաքրե ամեն անօրենություն Տեր իմ Աստված։ Տեր մենք հավատանք, որ որոշ ժամանակը մեկ Տեր Նինվեի վիճակի մեջ ենք։ Բայց Տեր մենք հավատանք, որ դու գսես որ գիտնալով որ Նինվեն վատ վիճակի մեջ է, բայց դու գսես որ ամրացուր ճանապարհներդ պատրաստ է։ Մենք կապ աշխարհենք Տեր, որպես Նինվե, հեթանոսական քաղաք մը կապ աշխարհենք, ասենք Տեր, ներե մեզ։